զեզասել պաշտոնապես, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիա չկա։ Տարբեր օղակներում մենք ունենք կոռուպցիա, այդ այսինքն այդ մենք ուրիշ տեղից չգիտենք, դա գիտենք մեր արած բացահայտումներից, ամենատարբեր օղակներում, հանրային վերջին շրջանում շատ աղմկոտ կոռուպցիոն գործեր ենք բացատրել։ Իշխանության գալուց շաբաթներ անց Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, թե Հայաստանում այլևս կոռուպցիա չկա։ 4.5 տարի պահանջվեց նաև միջազգային ճնշման ներքո ընդունելու, որ կոռուպցիայի դեմ անհաշտ պայքարի դրոշի տակ իշխանության եկած վարչախումբը թաթախված է կոռուպցիայի բոլոր դրսևորումների մեջ, հովանավորչությունից մինչև կաշառատվություն։ Փաշինյանի վարչախումբը շատ է սիրում խոսել թալանի, դղյակների, միլիոնների, ատկատների, մեկանձից գնումների, ստվերի մասին, երբ Փաշինյանն ինքն է շարունակաբար խփում դրանց բոլոր ռեկորդները։ Ճչացող փաստերն այնքան շատ են, որ անգամ այս վարչախմբի սիրելի Transparency International կազմակերպությունը չի խնայում Փաշինյանին և նվազեցնում է մեր պետության վարկանիշը։ Այս օրերին Մյունխենում Փաշինյանի հետ որևէ կարգավիճակ չունենալով շրջում է նաև նրա կինը։ Ո՞վ է Աննա Հակոբյանը, ինչու է ամուսնու հետ կամ երբեմն առանձին մեկնում շրջագայությունների, և որ ամենակարևորն է, ում հաշվին։ Պարզվում է, պետբյուջեի հաշվին այս տիկնոջ համար թիկնազոր է պահվում, ավտոպարկ է գնվում և թարմացվում, հաստիկներ են ստեղծվում անհասկանալի կարգավիճակով։ Մինչև պատերազմը Աննա Հակոբյանի վարսավիժն օրինակ, ձևակերպվելով որպես նրա օգնական, պետբյուջեից $40,000 աշխատավարձ է ստացել։ Աննա Հակոբյանին պատկանող «Իմ քայլը» հիմնադրամի խոշոր նվիրատուների մեծ մասն անանուն է, և պետք է հարց տալ. Այդ ովքեր և ամենակարևորը ինչ ծառայությունների դիմաց են վարչապետի տիկնոջ հիմնադրամին կամավոր պարտադիր սկզբունքով, սեփական անձը չբացահայտելով, փող նվիրաբերում։ Հնարավոր է ամեն նվիրաբերությունից հետո կառավարության նիստերին հարկային արտոնություններ ստացող խոշոր օլիգարխներն են այդ նվիրատուները, և կամ էլ նրանք, որոնց դեմ հարուցված քրեական գործերը կարճվում են։ Միանգամայն հնարավոր է։ Փաշինյան ընտանիքի պետբյուջեի հաշվին արվող շռայլությունները, Աննա Հակոբյանի և դուստրերի պարբերական շրջագայությունները, որդու Աշոտի ծառայության տարիներին ուղաթիրով և կամ տասնյակ ծառայողական մեքենաների ուղեկցությամբ ավտոշարասյունով Արցախ ուղևորվելն ինչ են, եթե ոչ կոռուպցիա և պետական միջոցների անխնավատնում։ Սեփական հպարտ քաղաքացիներից էր ամաչում, որ կառավարական ամառանոց փոխադրվելուց հետո գաղտնի որոշմամբ պետբյուջեից $2 միլիոն դուրս գրեց և հիմնանորոգեց իր կեցավայրը, որ ավելի հարմարավետ ու ճոխ պայմաններում բնակվի։ Մենք Հայաստանի Հանրապետության իշխանությունը բացի Արցախի խնդրից, մենք ուրիշ լուրջ գլոբալ ինչ խնդիր ունենք։ Մենք տնտեսության խնդիր ունենք լուրջ, մենք կոռուպցիայի խնդիր ունենք լուրջ, չունենք մենք կոռուպցիայի խնդիր։ Ընդդիմադիր Փաշինյանը շատ էր խոսում գերիշխող դիրքի չարաշահման անթույլատրելիության մասին։ Այսօր նա մեկանձից գնումների նորանոր ռեկորդներ է սահմանում։ Այսինքն ծառայությունների մատուցման համար ոչ թե մրցույթ է հայտարարում, այլ միանգամից դրանց կատարումը պատվիրում է ենթադրաբար իր և թիմակիցների հետ փոխկապակցված անձանց և ընկերությունների, որոնցով և նրանք գերշահույթներ են ստանում։ Օրինակ Փաշինյանի համադասարանց ու ղեկավարած ոստիկանության ավտոմեքենաների ապահովագրությունն առանց մրցույթի տրվել է Փաշինյանի սրտի օլիգարխ Խաչատուր Սուքիասյանի բիզնեսին, և նա բյուջեից տարեկան $500,000 կստանա։ Դերևս մինչև պատերազմը Փաշինյանը գաղտնի հրամանով կրկնապատկել էր իր նախարարների և փոխնախարարների աշխատավարձերը, որից հետո սակայն նրանք շարունակում էին կամայականորեն պարգևավճարներ և հավելավճարներ ստանալ։ Այս տարվանից ևս բարձրացել են նախագահի, վարչապետի, պատգամավորների և նախարարների աշխատավարձերը։ Դատախազների աշխատավարձը կրկնապատկվել է, դե իսկ դատավորները 50-80%-ով բարձր աշխատավարձ ստանում են դեռևս անցած տարվանից։ Ստացվում է սակայն, որ Փաշինյանը մի ձեռքով անհակ փորփրում է բյուջեն սեփական ընտանիքի, մտերիմների, սպասարկու ուժային կառույցների համար, փորձում է գնել պետական համակարգի լոյալությունը, մյուս կողմից ամեն դեպքում արձանագրում, որ կոռուպցիան հասել է մտահոգիչ չափերի, և այն պետք է գլխատել։ Մինչդեռ ժամանակին պնդում էր, որ եթե պաշտոնյաների աշխատավարձերը բարձրացնի, ոչ ոք կաշառք չի վերցնի։ Պարզվում է, պաշտոնյաների եկամուտների մեծացումը միայն գրգռել է նրանց ախորժակը, և նախկինում անհաջողակ ու գործազուրկ աշխատանքային փորձ չունեցող, բայց իշխանապողությունից հետո պետական համակարգում լավ հարմարված վարչախումբը, որքան հնարավոր է կապիտալ, անշարժ և շարժական գույք, արժե թղթեր ու փող է ձեռք գցում։ Իշխանախմբի այս շռայլ վատնումների հակառակ երեսը ծայրահեղ աղքատության, չքավորության շեմին հայտնված, Արցախում տուն ու տեղ թողած, տնանք դարձած, բայց Հայաստանում ժամանակավոր օթևանից էլ զրկվող արցախցիներն են, 150 ընտանիքի, որոնց զրկել են ամեն ինչից, ձմռան ցրտին թողնում են փողոցում, ոչինչ չառաջարկելով։ Ես մեծ կալվածքներ եմ թողել, մարդու կնիք մենք պատերազմ ենք գնացել, իմ տուն ու տեղը ստորագրությամբ իմ ունեցվածքը տվել Ալիևին նվեր, կարվաճառը լրիվ,
Իսկ այսօր այս թուղթը տվել է ինձ, ասում է գնա սրանով տուն առ։ Որը որ կոպեկի տուալետի թղթի գինչ ունի սա։ Իրավիճակի լուծումը միայն մեկն է, այս բոլորին տեղավորում։ Կամ էլ իրանց երեխեքի հետ գանստեղ մի գիշեր, անցկացնել այս կրակի կողքը։ Թող այդ ինչ-որ մեկերը իմանան, որ այսօր իմ երեխութապած այրան վրա ինքնահաստատվում են։ Թուրքիային մարդասիրություն են ուղարկում, բայց այսօր հայ ազգին հանում են։ Իսկ դա դուք ճիշտ եք համարում։ Հիմա է թող թուրքը զանգի ասի, փաշի, փաշ օղլի։ Օգնություն ուղարկենք հայերին։ 44-օրյա պատերազմում որդուն կորցրած Տիկինասյան, որին բիրտ ուժով հանում են ժամանակավոր կացարանից, մեր պետության, նրա իշխանության և անձամբ Նիկոլ Փաշինյանի դեմքն ու խարանն է։ Եվ այո, Տիկինասյայից լավ ոչ ոք չի ձևակերպի։ Մեկը, որ մարդասիրական օգնություն է ուղարկում թշնամի պետությանը, բայց ոստիկանական բիրտ ուժով քաշքշելով իր վերջին կացարանից զրկում է 44-օրյա պատերազմում որդի կորցրած կնոջը, տեղը ոչինչ չառաջարկելով, ինչ իրավունքով է շարունակում պաշտոնավարել իբրև պետության առաջնորդ։ Որոշիր հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտ։